Բարև ձեզ, Երկիր մեդիայի եթերում դուք դիտում եք հրատապ խնդիրներ և լուծման ուղիներ հաղորդաշարը, տարեսկզբի մեր առաջին թողարկումը։ Այսօրվա մեր անդրադարձի թեման Հայաստանի պետական պարտքն է, մասնավորապես արտաքին պարտքը, որը վերջին տարիներին ավելանում է վտանգավոր տեմպերով և հասել է անհանգստացնող չափերի։ Ավելի քան 6 միլիարդ դոլար։ Եթե պայմանականորեն արտաքին պարտքի այս թիվը բաժանենք բոլորիս միջև, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, կստացվի, որ ամեն մեկս ունենք մոտ 2000 դոլար արտաքին պարտք։ Ինչ խոսք մտահոգիչ է։ Առաջարկում եմ դիտել տեսանյութը։ Կորոնավիրուսի արտակարգ դրություն և պատերազմի ռազմական դրություն տեսած Հայաստանի տնտեսությունը բախվել է բազմաթիվ խնդիրների և վտանգների։ Ճգնաժամային իրավիճակից դուրս գալու համար կառավարությունը ձեռնարկել է մի շարք հակաճգնաժամային միջոցներ, որոնց արդյունավետությունը սակայն դեռ գոհացնող չէ։ Համենայն դեպս իրավիճակի բարդությունը չի մեղմացել ու ժամանակի հետ կարծեք թե խորանում է։ Տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունը պետբյուջեի պակասուրդը կամ դեֆիցիտը ծածկելու և պետության առջև ծառացած այլ խնդիրները լուծելու համար պարտք է ներգրավվել ֆինանսական միջոցներ, գոյացնելով պետական պարտք։ Պետական պարտքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում ամրագրված է, որ պետական պարտքը Հայաստանի անունից և Կենտրոնական բանկի անունից ստանձնված և որոշակի պահի դրությամբ առկա պարտքային պարտավորությունների հանրագումարն է։ Այստեղ բացառություն են կազմում միայն ռեզիդենտների հանդեպ Կենտրոնական բանկի առկա պարտքային պարտավորությունները։ Պետական պարտքի մասին Հայաստանի Հանրապետության օրենք, գլուխ 2, հոդված 6։ Պետական պարտքի բաղադրիչներն են ներքին պետական պարտքը, արտաքին պետական պարտքը և պետական երաշխիքները։ Պետական պարտքը ըստ ժամկետայնության լինում է կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ։ Հայաստանի ներքին պարտքը թողնենք մնա հետագա քննարկումների նյութ, իսկ այսօր մենք գլխավորապես կկենտրոնանանք արտաքին պարտքի վրա, քանի որ այն արդեն բավականին լուրջ մտահոգության տեղիք է տալիս։ Մեր այս հաղորդման շրջանակներում կփորձենք գնահատել աճող արտաքին պարտքի ռիսկերը և արձանագրել հետևանքները, առնվազն այս պահի դրությամբ։ Այսպես ուրեմն, մի որևէ երկրի պարտքը այլ երկրներին, արտերկրի քաղաքացիներին կամ արտասահմանյան կառույցներին, այսպես թե այնպես որոշակի իմաստով տնտեսական բեռ է։ Պարտքի հիմնական մասի և տոկոսների վճարը այլ բան չէ, քան տվյալ պետության իրական արդյունքի փոխանցում մեկ այլ պետության։ Տարածված կարծիք կա այն մասին, որ երկրի արտաքին պարտքը ըստ էության ֆինանսական բեռ է, որը հաջորդաբար դրվում է սերունդների ուսերին։ Այս ձևակերպման մեջ կարող է լինել և իրականություն, և չափազանցություն, նայած որ երկրին է վերաբերում։ Կոնկրետ մեր պետության դեպքում թվում է, թե չափազանցություն չկա, քանի որ Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքը դժբախտաբար տարեցտարի միայն աճում է։ Ըստ ֆինանսների նախարարության հրապարակած տեղեկագրի 2020 թվականի նոյեմբերի 30-ի դրությամբ Հայաստանի պետական պարտքը կազմել է 4 տրիլիոն 39 միլիարդ դրամ կամ 7 միլիարդ 947 միլիոն դոլար, որից ավելի քան 6 միլիարդ դոլարը կազմում է արտաքին պարտքը։ Դրանից միայն 481 միլիոն դոլարն է Կենտրոնական բանկի պարտքը։ Մնացածը կառավարության վերցրած պարտքն է։ 2020 թվականի ընթացքում պետական պարտքը 2019 թվականի համեմատ ավելացել է 626.2 միլիոն դոլարով կամ 8.5%-ով։ Ընդ որում արտաքին պարտքն աճել է 220.3, իսկ ներքին պարտքն աճել է մոտ 406 միլիոն դոլարով։ Ցավալիորեն պիտի փաստենք, որ մեր երկրի պետական պարտքը ներքին ու արտաքին միասին վերցրած արդեն մոտենում է 8 միլիարդ դոլարի շեմին։ Այս տարվա պետական բյուջեի նախագծում էլ կանխատեսվում է, որ մինչև տարեվերջ պետական պարտքը կհատի 9 միլիարդ դոլարի շեմը։ Մտահոգությունը վերածվում է խորը անհանգստության։ Հետահայաց նայելով նկատենք, որ 1990-ականների սկզբներին նորանկախ Հայաստանի պետական պարտքի գոյացման հիմնական պատճառը եղել է ձեռնարկությունների էլեկտրաէներգիայի կուտակած վարձավճարները, որոնք փոխակերպվել են պետական պարտքի։ Այդ տարիներին սակայն պետական պարտքի ծավալները ահագնացող և անհանգստացնող չափերի չեն հասել։
Հայաստանի պետական պարտքը սկսել է կտրուկ աճել 2008 թվականի համաշխարհային տնտեսական ճգնաժամից հետո, երբ կրճատված եկամուտների պայմաններում կառավարությունը ստիպված էր լինում դիմել արտաքին փոխառությունների, որպեսզի կարողանա պահպանել տնտեսական կայուն աճը եւ աջակցել հասարակության անապահով խոցելի խմբերին։ Այդ ժամանակից սկսած Հայաստանի արտաքին պարտքը անդադար ավելանում է զգալի ծավալներով։ Իսկ կոնկրետ 2020 թվականի տնտեսական ցնցումները, պանդեմիան, պատերազմը պատճառ դարձան, որ պլանավորվի բյուջեի ավելի մեծ դեֆիցիտ, քան նախապես ծրագրված էր ունենալ։ Հարկ է նշել նաև, որ ռազմական գործողություններով պայմանավորված տեղի ունեցավ նաև ընթացիկ ծախսերի աճ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ի տարբերություն ներքին պետական պարտքի, արտաքին պարտքը մարվում եւ սպասարկվում է հիմնականում ամերիկյան դոլարով, տեսնում ենք, որ արտաքին պարտքի ավելացումը կապված է նաև 2020 թվականի ընթացքում դոլարի թանկացման հետ։ Երբ դրամը դոլարի նկատմամբ արժեզրկվում է, արտաքին պարտքը մեխանիկորեն ավելի է մեծանում, քանի որ Հայաստանը ստիպված է լինում իր բյուջեից ավելի շատ դրամ տրամադրել արտաքին պարտքի մարմանը, որը սպասարկվում է դոլարով։ Իսկ մենք գիտենք, որ 2020 թվականին հայկական դրամը արժեզրկման 2 փուլ ունեցավ, ինչի հետևանքով արտաքին պարտքը դրամային արտահայտությամբ ավելի մեծացավ։ Դրամի արժեզրկման առաջին փուլը սկսվեց 2020 թվականի մարտի կեսերից, իսկ երկրորդ փուլը Արցախում վերսկսված պատերազմից օրեր անց։ Բայց կա մի մտահոգիչ հանգամանք ևս, որը արժանի է ուշադրության։ Նույնիսկ եթե դրամի կայունությունը պահպանվեր, միևնույն է, արտաքին պարտքը ավելանալու էր, քանի որ Հայաստանի բյուջեն դեֆիցիտով է, այսինքն եկամուտներն ավելի քիչ են, քան ծախսերը։ Ուստի այդ ճեղքվածքը պիտի փակվեր միջազգային կազմակերպություններից ու պետություններից ստացվող վարկերով, ինչպես նաև ներքին պարտքով։ Ինչ անել, ինչպես անել, որ մեր պետությունը հնարավորինս շուտ ազատվի պարտքերի բեռից եւ պարտապանի կարգավիճակից։ Կառավարությունը վերջին շրջանում նպատակադրվել է գոնե պետական պարտքի կազմում ավելացնել ներքին պարտքի տեսակարար կշիռը, քանի որ ներքին պարտքը հայկական դրամով է եւ զերծ է փոխարժեքի տատանումների բացասական ազդեցությունից։ Բացի այդ էլ պարտքի մարման դեպքում ֆինանսական միջոցները մնում են երկրի ներսում, այլ ոչ թե փոխանցվում արտասահման, ինչպես արտաքին պարտքի մարման դեպքում է։ Արտաքին պարտք ունենալը եւ մարելը բազմաթիվ երկրների տնտեսություններում ընդունված գործելավոճ է։ Խնդիրը ինքնին արտաքին պարտքը չէ, այլ դրա արդյունավետությունը։ Մեզանում կան դժգոհություններ այն առումով, որ արտաքին պարտքի ֆինանսական միջոցները տարիներ շարունակ Հայաստանում օգտագործվել են խիստ անարդյունավետ։ Մինչդեռ Հայաստանին տրամադրվող վարկերի մեծ մասը փափուկ վարկեր են եղել ցածր տոկոսադրույքներով եւ սպասարկման երկարատև ժամկետներով, ու դրանց ճիշտ արդյունավետ օգտագործման դեպքում կարելի էր լավ արդյունքների հասնել։ Մեր պետության վերցրած արտաքին պարտքի մարման բեռը մեծ հաշվով ընկած է պետական բյուջեի վրա, այսինքն բոլորիս վրա, որ իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի այս կամ այն կերպ հարկ ենք վճարում պետական բյուջե։ Նկատի ունենալով Հայաստանի բնակչության վերջին մարդահամարի ցուցանիշները եւ 6 միլիարդ դոլարը գերազանցող արտաքին պարտքը, կարող ենք պատկերացնել, որ ամեն մեկի սուսերին ծանրացած է արտաքին պարտքից 2000 դոլար։ Միջին հաշվով 5 հոգանոց ընտանիքի համար արտաքին պարտքը կազմում է 10000 դոլար, չհաշված տոկոսադրույքները։ Իգիտություն ընդունենք նաև այն, որ պաշտոնական եւ փորձագիտական կանխատեսումները այնքան էլ հուսադրող չեն։ 2021 թվականի պետբյուջեի եկամուտները 2020-ի համեմատ շոշափելիորեն նվազելու են, իսկ պետբյուջեի դեֆիցիտը սպասվում է, որ նորից մեծ թիվ կկազմի։ Ցավոք, սա նորից ենթադրել է տալիս, որ այս տարի ևս արտաքին պարտքը վտանգավոր տեմպերով կավելանա։ Տնտեսական հրաշքի սպասելը իհարկե հեռու է հավանականությունից, բայց տնտեսությունը փրկելու գործը պիտի հնարավորինս մոտեցնենք, որպես անհետաձգելի անհրաժեշտություն։
Բարեկամներ, հիշեցնեմ, որ եթերում հրատապ խնդիրներ եւ լուծման ուղիներ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Տաղավարում այսօր իմ զրուցակիցը Ամերիա խորհրդատվական ընկերության տնօրեն, տնտեսագետ Տիգրան Ջրբաշյանն է, իսկ մեր քննարկման թեման Հայաստանի պետական պարտքը, մասնավորապես արտաքին պարտքը։ Ողջույն ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բայց ձեզ շնորհակալություն հրավիրելու համար։ Մենք գիտենք, որ 2008 թվականի համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամից հետո Հայաստանի արտաքին պարտքը անընդհատ ավելանում է։ Ինչով սա կարելի է բացատրել։ Արտաքին պարտքի ֆինանսական միջոցները արդյունավետ չեն օգտագործվում, թե մենք տնտեսական այնպիսի խնդիրներ ունենք, որ անընդհատ նոր պարտքեր ներգրավելու կարիք կա։ Ինչու է այդ աճի տեմպերը շարունակվել մինչև օրս, ըստ ձեզ։ Եկեք սկսենք 2008 թվականից, որտեղ իրականում կարծում եմ այն ժամանակ ես բազմաթիվ անգամներ այդ միտքը փորձել եմ փոխանցել հասարակությանը, նաև քննարկումների ժամանակ կառավարությանը, որ Հայաստանը դիմավորեց գլոբալ ֆինանսական ճգնաժամը բավական լավ դիրքերով արտաքին պարտքի տեսակետից եւ ակնհայտ էր, որ այդ դիրքերի օգտագործման անհրաժեշտ էր օգտագործել, ստեղծելով այն բարձիկը գոյություն ուներ եւ այդ բարձիկը պետք էր օգտագործել, որ ապահովել ավելի սահուն անցումը այդ ճգնաժամի ընթացքում, որը եւ արվեց։ Իրականում արտաքին պարտքի ավելացման արդյունքում փորձեցինք մեղմել այն հետևանքները, որոնք տվյալ ճգնաժամը կարող էր ունենալ, չնայած իհարկե ճգնաժամի ազդեցությունը շատ ավելի մեծ էր եւ հիշում եք, մեծ մասամբ բերեց համախառն ներքին արդյունքի անկմանը հիմնականում շինարարության ոլորտի հաշվին։ Սակայն այդ մոդելը, այդ ստերեոտիպը վարքագծի վերցնենք արտաքին ռեսուրսներ, դրանով կոմպենսացնենք ներդրումների բաց թողած հնարավորությունները եւ իրականացնենք կապիտալ ներդրումներ եւ դրանով խրախուսենք տնտեսական պոտենցիալի զարգացումը, ինքը որպես այդպեսին չփոխվեց։ Եվ մենք ունենք իրավիճակ, որ միայն 2012 թվականից հետո ուզում եմ միանգամից ասեմ, որ արտաքին պարտքի աբսոլյուտ մեծությունը չի այդքան կարևոր եւ վտանգավոր, ինչքան ես կարծում եմ ճիշտ կլինի օգտագործել արտաքին պարտքի մեծությունը մեր համախառն ներքին արդյունքի դրվածքով։ Ես դրան անդրադառնալ, այո, որտեղ ես կարծում եմ դա է պարամետրը, որի մասին պետք է խոսալ, որի մասին պետք է քննարկել, որտեղ արտաքին պարտքի մեծությունը ինքը չի բնորոշում տվյալ երկրի խնդիրները եւ առավելությունները, այլ Այսինքն եթե ներողություն արտաքին պարտքը տարեց-տարի ավելանում է, բայց նաեւ հնայից ավալն է ավելանում, նշանակում է անհանգստանալու բան չկա, դե հարաբերակցությունը լավ։ Եվ կարծում եմ, որ այդ խնդիրների հիմնական շղթան ավարտվեց 12 թվականին, երբ որ 12 թվականից հետո եւս 2 տարի, 13 եւ 14 թվականին մենք ունեցանք այդ համամասնության նվազում արտաքին պարտքի մեծությունը համախառն ներքին։ Օրինակի համար թվերը ասեմ, 2012 թվականին մեզ մոտ արտաքին պարտքը կազմում էր 35.2%, 14 թվականին 32.6%, առնվազն միտում կար դեպի նվազում։ 2015 թվականի ճգնաժամը, որը արդեն գլոբալ չէր, ռեգիոնալ ճգնաժամը, ինքը բերեց նրան, որ մեզ մոտ կտրուկ սկսեց աճել արտաքին պարտքը եւ 3 տարի շարունակ մենք աճացնում էինք արտաքին պարտքի ցուցանիշը համախառն ներքին արդյունքի նկատմամբ եւ ինչպես ասեցի այդ 32.6%-ից արդեն 2017 թվականին այդ ցուցանիշը կազմեց 47.7%։ Պաստորեն ավելացավ ավելի մատչելի կներկայացնենք դողին համախառն ներքին արդյունքը ըստ էության հարաբերակցել արտաքին պարտքի հետ ինչ է նշանակում, որ քաղաքացին ընկալել է։ Նշանակում է ինչպիսի արդյունք ենք մենք ստանում ներքին համախառն ամբողջ տնտեսությունը եւ ինչքան մենք պարտք ունենք։ Մոտավորապես դա եթե տնտեսության մակարդակի վրա մենք բերենք, ինչքան մենք եկամուտ ենք ստանում տվյալ երկիրը եւ ինչքան պարտք ունի վարկային ծավալը։ Այդ արդյունքից ինչքանը պետք է դուրս։ Հետագայում ինչքանը պետք է դուրս տաս։ Հիմա մենք այսօր փաստորեն 17 թվականուն ունեինք արդեն 47.7 ցուցանիշ, 3 տարի շարունակ աճել էր եւ դա աճել էր առաջին հերթին նրա համար, որ արտաքին պարտքն էինք աճեցնում, որտեվ հասել էր մոտավորապես 5.5 միլիարդ դոլարի 2017 թվականին եւ համախառն ներքին արդյունքի աճը բավական դանդաղ էր, չնայած միտումներ կային արդեն արագացման։ Հիմնականում արագացման հաշվին 18 եւ 19 թվականներին մեզ մոտ եղավ համախառն պետական պարտքի, արտաքին պարտքի եւ համախառն ներքին արդյունքի նվազում։
մենք 18-19 թվականները բավական հստակ նվազման միտում կար եւ մենք իջեցրեցինք 47.7%-ից մինչեւ 42.3%։ Դա նաեւ պայմանավորված էր, որ համախառն ներքին արդյունքը շատ ավելի արագ էր աճում, քան թե արտաքին պարտքը։ Մեր գնահատականներով 20 թվականը, որը մի կողմից իհարկե պանդեմիայի ազդեցության, կորոնավիրուսի պանդեմիայի ազդեցության ներքո, մյուս կողմից միանշանակ պատերազմի հետևանքներով կլինի համախառն ներքին արդյունքի բավական լուրջ անկում։ Մենք կանխատեսում ենք, որ տարվա արդյունքները դեռ չեն ամփոփվել, բայց դա կլինի 8.5-ից 9.2%-ի չափ անկում, որը միանշանակորեն կբերի այդ ցուցանիշի վատթարացմանը եւ հարաբերակցությունը ինչքան կարող է կազմել։ Մենք կարծում ենք, մեր գնահատականը նա է, որ դա ցուցանիշը կկազմի 48.6-49%, ինչը ամենամեծ ցուցանիշն է մինչև այսօր Հայաստանի պատմության ընթացքում։ Այդ համադրության արտաքին պարտք համախառն ներքին արդյունք 60%-ի շեմին, օրենսդրական շեմին չի հասնի, 60%-ի շեմը վերաբերվում է կառավարության պարտքին, որի մեջ ներառված է ոչ միայն արտաքին պարտքը, այլ նաև ներքին պարտքը, որտեղ արտաքին պարտքի 49%-ը նաև համադրվում է ներքին պարտքի, որը նույնպես աճելու է, որտեղ իրականության մեջ մենք վերջի 3 տարիներին պահպանում էինք ներքին պարտքի մեծությունը, ելի համադրությունը համախառն ներքին արդյունքի հետ մոտ 11%-ի մակարդակով ներքին պարտքը։ Հիմա ինքը մեծանալու է մինչև 16.2% եւ ընդհանուր պարտքը կազմելու է մոտ 60.9%։ Գերազանցելու է ընդհանուր պարտքը։ Այն ցուցանիշը, որի մասին դուք խոսում եք, որը օրենքով նախատեսված էր, ասեմ, որ օրենքը 17 թվականին, եթե հիշում եք, փոփոխեցինք, 17 թվականի օրենսդրությամբ սահմանված էր, որ չի կարող գերազանցել 60%-ը։ Իսկ եթե գերազանցում է, հիմա դա հաշվի առնելով, որ օրենքը չէր նախատեսում տարբերակ գերազանցման, դրա համար 17 թվականին եղավ այդ փոփոխությունը, որը նստեց բյուջետային կանոնի պրինցիպը, որտեղ որոշակի շեմեր դրվեցին, հա, 40%-ից ավել, 50%-ից ավել, 60%-ից ավել եւ համապատասխանաբար ինքը ենթադրում է, որ ամեն մի այդ սանդղակի մեջ կառավարությունը եւ պետությունը որոշակի քայլեր պետքա ձեռնարկի կանոնակարգելու իր ծախսերը եւ համադրելու այդ ծախսերը եկամուտների հետ։ Ես կարծում եմ, որ մենք տարվա վերջի դրությամբ այդ շեմին կլինենք 60%-ից մի քիչ գուցե ավել կամ մի քիչ ներքև, բայց մեր գնահատականը, որ մենք գերազանցում ենք շեմը 60%-ի։ Իսկ 2021 թվականի վերաբերյալ, քանի որ կանխատեսումներ կան տնտեսագետների մասնագիտական համայնքից, որ եկամուտները նվազելու են պետբյուջե եւ դեֆիցիտը դարձյալ ծածկելու համար կառավարությունը ստիպված է լինելու դիմել արտաքին փոխհարությունների։ Ես ուզում եմ հարցնել հետեւյալը. արդյոք դեֆիցիտը փակելու միակ արդյունավետ եղանակը այսքան տարիներից փորձից ելնելով մնում է արտաքին պարտքը ներգրավելը, թե հարկաբյուջետային ծախսեր, ծրագրեր վերանայելը կարող է որոշակի առումով այդ բեռը թեթևացնել ապագա պարտքերի, կամ խոսվում է նաև այն մասին, որ անցած տարի համաճարակային իրավիճակով պայմանավորված պետությունը կարող է դիմել վարկատու կազմակերպություններին միջազգային իր մարումները հետաձգելու համար եւ այդ գումարը օգտագործել հակաճգնաժամային ծրագրերի համար եւ ոչ թե նոր պարտք վերցնել։ Այս առումով գործողությունները դուք ինչպես եք գնահատում մեր տնտեսության համար բավարար չափով տրամաբանված արվել են։ Նայեք, ուրեմն այդ բյուջետային կանոն ասածը սկսենք ստեղից, որովհետեւ ինքը խաղի կանոն է սահմանում, որին պետք է հետևի կառավարությունը այս ընթացքում։ Ինքը ենթադրում է հետեւյալը. Առաջինը դեֆիցիտի մասին։ Երբ որ դեֆիցիտի մեծությունը երբ որ ընդհանուր պարտքի մեծությունը համախառն ներքին արդյունքի գերազանցում է 50%-ը, ենթադրվում է, որ կապիտալ ծախսերի ծավալը չի կարող ավելի փոքր լինել, քան թե դեֆիցիտը։ Ինչ է դա նշանակում, որ դեֆիցիտի ֆինանսավորման տարբեր աղբյուրներից, այդ թվում նաև արտաքին աղբյուրներ կամ ներքին աղբյուրների ֆինանսավորման դեպքում դու չես կարող այդ ֆինանսավորումը ուղղես ընթացիկ սպառման, ընթացիկ ծախսերի ֆինանսավորման։ Հardapets չես կարող։ Դու դա խաղի կանոն է սահմանված, որ եթե դու 50% անցնում ես, որ զսպեն հետագա այսպես կոչված պիրամիդայի, հա, բուրգի կառուցումը, ֆինանսական բուրգի կառուցումը,
օրենսդիրը խաղի կանոն է սահմանել, ասել է, որ դու պետք է կապիտալ ծախսերը դեֆիցիտի չափի առնվազն լինեն, չես կարող ավելի քիչ անես։ Հետևաբար սա առաջի կանոնը, որը կա։ Երկրորդ կանոնը, որ 60%-ն ես գերազանցում, այդտեղ արդեն խոսքը գալիս է եկամուտների համադրությունը քո ծախսերի հետ կապված։ Այստեղ արդեն այ 60-ից հետո այդ երկու դեպքում էլ 50-ը գերազանցելուց եւ 60-ը գերազանցելուց ենթադրվում է, որ կառավարությունը պետք է ներկայացնի միջոցառումների ծրագիր, ինչպես է ինքը կարողանալու առաջարկում տարիների ընթացքում նվազեցնել այդ ցուցանիշը 50-ից ներքև։ Հիմա կարևոր է հասկանալ այդ միջոցառումների ծրագիրը ինչ է իրենից պարունակելու։ Որը դեռ չկա, չէ՞։ 60-ից ավելի դեպքի համար դեռ չկա եւ ես կարծում եմ դա լինելու է առաջի հենց խնդիրը, որը կառավարությունը պետք է անի, հաշվի առնելով թե օրենքով պահանջած մեծությունը, թե նաեւ իրավիճակը, որովհետեւ կարծում եմ այն իդեալական շտորմը, որի մեջ մենք հիմա գտնվում ենք, որովհետեւ իրականում պանդեմիան եւ պատերազմը եւ չլուծված բազմաթիվ խնդիրներ, որոնք հիմա դառնում են լրջագույն մարտահրավերներ, իրանք ենթադրում են շատ ավելի համարձակ եւ փոփոխմանը միտված քաղաքականության իրականացում։ Ինչի մասին է խոսքը, հա։ Եթե հիշում եք, բյուջեի քննարկման ժամանակ ես ընդհանրապես կարծում եմ, որ բյուջեի քննարկումը այն պայմաններում, երբ որ երկիրը գտնվում էր պատերազմական իրավիճակում, ինքը տրամաբանական չէր, որտեղ բոլորը հասկանում են, որ այդ բյուջեի իրականացումը անիրատեսական է, թե հաշվի առնելով եկամուտների պոտենցիալ նվազում, ինչի մասին դուք նշեցիք, թե նաև հաշվի առնելով այն ծախսերի ուղղությունները, որոնք պետք է իրականացվեն, որտեղ ակնհայտ է, որ երկիրը կապիտալ ծախսերի ծրագրի լրջագույն վերանայման խնդիր ունի եւ հիմնական ծախսերը առաջիկա մի քանի տարիների ընթացքում ուղղվելու են հիմնականում անվտանգության համակարգերի ձևավորմանը, այլ ոչ թե զարգացման տնտեսական պոտենցիալի զարգացման։ Հետապես այստեղ էլ կա խնդիր, թե բյուջեն ինչպես է ընդունվում, բայց ուզում եմ մատնանշել այն հայտարարությունները, որոնք հնչեցին կառավարության ծրագրի ներկայացման ընթացքում, որովհետեւ հնչեցվեց, որ գիտեք ինչ 80%-ը մեր պետական բյուջեի արդեն օրենքով նախատեսված ծախսերի շրջանակներում է եւ այն ազատությունը, որը օրենսդիրը ունի բյուջեի հետ կապված, դա այն 20%-ին է վերաբերվում։ Ես կարծում եմ այստեղ է հենց հիմնական խապկանքը կամ խնդիրը, որովհետեւ մենք չենք գտնվում այն վիճակում, որ կլասիկ կամ տրադիցիոն ճանապարհով բյուջեի քննարկում իրականացնենք։ Այսօր երկիրը այնպիսի իրավիճակում է, որ եթե անհրաժեշտություն կա, մենք պետք է գնանք նաև օրենսդրորեն պաշտպանվող հոդվածների վերանայմանը եւ օրենսդիրը պետք է վերցնի իր վրա այդ պատասխանատվությունը նաև մեր օրենսդրորեն պահպանվող ծախսերի վերանայման եւ վերաիմաստավորման համար։ Հենց դրա մասին է խոսքը, երբ որ գտնվում ես ֆորս մաժորային իրավիճակում, դու պետք է պատրաստ լինես գնաս լուրջ վերաիմաստավորման ծրագրային քո փաստաթղթերի եւ քո ծախսային հոդվածների։ Ամենավտանգավոր խնդիրը կլինի, որ մենք այսօր կորցնելով եկամուտներ եւ նվազող եկամուտների պայմաններում եւ կորցնելով տնտեսական պոտենցիալ, որը պետք է գեներացներ այդ եկամուտները, գայթակղություն կարող է լինել, որ պետությունը գնա ներքին կամ արտաքին աղբյուրներից ֆինանսավորի մեր ընթացիկ ծախսերը։ Սա ամենակրիտիկական մասն է։ Այնքան վտանգավոր չեն այն բոլոր ծրագրերը կամ արտաքին պարտքի մեծությունը, որը ուղղվում է կապիտալ արդյունավետ ծախսերի, որտեղ ենթադրվում է, որ այդ ներդրումը կատարելով դու ստեղծում ես ապագա տնտեսական պոտենցիալ այդ գումարների հետ վերադարձի համար։ Շատ վտանգավոր է, եթե դու այդ արտաքին կամ ներքին պարտքի հաշվին դու սկսում ես ֆինանսավորել ընթացիկ ծախսերը, սոցիալական ծախսեր, կենսաթոշակ, աշխատավարձներ, նպաստներ, այդ դեպքում դու հայտնվում ես այդ բուրգի վտանգի առաջ։ Այդ դեպքում պետք է ենթադրել, որ վերջին տարիներին, առնվազն վերջին տասնամյակում արտաքին պարտքի այդ ֆինանսական միջոցները արդյունավետ չեն նպատակաուղղվել եւ ծախսվել, հակառակ դեպքում մենք կգեներացնեինք արդյունք եւ կարիք չէր լինի
ամեն տարի ավելանա արտաքին պարտքը, եկուզ եւ հնային զուգահեռ։ Չափման միավոր որևէ բան կա։ Ես արդյունավետության տեսակետից կարծում եմ, այո, մենք ունենք շատ մեծ պոտենցիալ արդյունավետության բարձրացման, եւ դա անգամ հասարակ մահկանացուներն են տեսնում իրենց անզեն աչքով այն անարդյունավետ օգտագործման օրինակները, ճանապարհները, ջրամբարները կամ այդ կապիտալ ներդրումների տրամաբանությունը, բայց ոչ միայն կապիտալ ներդրումների ոլորտում։ Ես կարծում եմ նաև մեր ընթացիկ ծախսերի մասով պետական բյուջեի արդյունավետության լրջագույն խնդիր կա եւ ասեմ, որ մեր ֆինանսների նախարարը այսօրվա բազմաթիվ անգամներ մատնանշել է այն խնդիրը, որ կապը ծախսերի եւ դրա արդյունքում բերված, դրա հետևանքով բերված արդյունքի միջև հստակ չկա այսօր։ Հա, օրինակ վերցնենք, հա, ավելացնում ենք կրթության ոլորտի ֆինանսավորումը, ծախսերն ենք ավելացնում։ Դրա արդյունքում, այդ ավելացման արդյունքում ինչ հետևանք է դա ունենալու։ Ավելի լավ դասատուները պետք է սովորացնեն երեխաներին, ավելի լավ շենքային պայմաններ պետք է լինեն։ Այդ կապը ծրագրային բյուջետավորման, երբ որ քո ընթացիկ ծախսերի կամ կապիտալ ծախսերը վերջում արտահայտվում են որոշակի ցուցանիշներով, որոշակի պարամետրներով, հետևելի պարամետրներով, որը նաև պարլամենտական վերահսկողության էլեմենտ է։ Պարլամենտի խնդիրը չի տեսնել դուք ծախսել ես $1, նախատեսված թե ծախսել է $0.9։ Խնդիրը պարլամենտական վերահսկողության տեսնել արդյոք դու ծախսելով այն քո նախատեսված $1 կամ 1 դրամը դու ստացել ես այն արդյունքը, որը դու նախապես հայտարարել ես։ Այդ ինստիտուտի բացակայությունը կարծում եմ ամենալրջագույններից մեկն է, որը եւ բերում է ցածր արդյունավետության։ Միանշանակ համաձայն եմ արդյունավետության մասին, բայց խնդիրը շատ ավելի խորքային է, քան թե զուտ այն խնդիրները, որոնք գոյացել էին կոռուպցիայի հետ կապված, ոչ արդյունավետ օգտագործման։ Խնդիրը ավելի խորքային է, դա մեր պետական մետածելակերպի, պետական աշխարհանկալման, հա, եւ մեր դերակատարման, պետության, կառավարության դերակատարման մասին է, ավելի խորքն է, քան թե։ Եվ ամփոփելով մեր զրույցը դուք ինչ կարող եք ասել 2021 թվականի համար մեր արտաքին պարտքը եւ նաեւ ընդհանրապես պետական պարտքը անհանգստացնող չափերով է մեծանալու, թե եղանակներ կան ճիշտ գործելու դեպքում դիմագրավել այդ մարտահրավերը։ Կարծում եմ ամեն ինչ կախված է քաղաքական կամքից, որտեվ իրականության մեջ եթե կա քաղաքական կամք, եթե քաղաքական իրավիճակը ենթադրի, որ կառավարությունը կվեսնի իր վրա պատասխանատվությունը գնալ որոշակի լուրջ բարեփոխումների, լուրջ խնդիրներ լուծելու, որտեղ մարտահրավերները շատ լուրջ են, հա, կրթության ոլորտից սկսած վերջացրած ամենակարևորը անվտանգության ոլորտը, եւ մենք պետք է հասկանանք, որ դրա ինչ որ մեկը պետք է դրա համար վճարի, եւ հասարակությունը պետք է պատրաստ լինի ընդունել այն ցավոտ բարեփոխումները, որոնք խփելու են բոլորին իրականում, եւ կարծում եմ այդտեղ այդ քաղաքական իրավունքի, քաղաքական կամքի պատրաստակամության նմանատիպ պատասխանատվություն վերցնելու խնդիր կա։ Եթե կվերցնի նմանատիպ պատասխանատվության եւ կլինի քննարկում հասարակության հետ ստեղծված իրավիճակի եւ դրանից բխող ցավոտ որոշումների, որոնք պետք է ընդունվեն վերանայելու ընթացիկ ծախսերը եւ կապիտալ ծախսերի տրամաբանությունը, կարծում եմ արտաքին պարտքի աճի հնարավոր, այն որ պետք է աճի միանշանակ է, բայց այդ կրիտիկական աճի եւ աճի առողջ լինելու խնդիրը մենք կլուծենք։ Եթե չլինի նմանատիպ տեսականորեն կա հնարավորություն։ Ես կարծում եմ, որ կա, բայց միաժամանակ կարծում եմ, որ սա նաև սրա նախապայման է նմանատիպ համարձակության եւ նմանատիպ հասարակական ընկալման արկայությունը։ Եթե նմանատիպ համարձակություն եւ ընկալում չլինի, այն գայթակղությունը, որը ունի արտաքին պարտքի ավելացման կամ ներքին պարտքի ավելացման արդյունքում ֆինանսավորել ընթացիկ ծախսերը անգամ եւ շեղվել մեր կապիտալ ծախսերի տրամաբանությունը սահմանափակումներից, կարծում եմ այդ վտանգը կա։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ բարձաբանումների համար։ Խնդրեմ, հույսով եմ, որ օգնեցի քիչ հասկանալ այս վիճակը։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ տաղավարում ես զրուցեցի Ամերիա խորհրդատվական ընկերության տնօրեն, տնտեսագետ Տիգրան Ջրբաշյանի հետ։ Հուսանք, որ Հայաստանի Հանրապետությունը երկար ժամանակ չի մնա արտաքին պարտքի բեռի տակ եւ պարտապանի կարգավիճակում։ Մնանք լավատես, կհանդիպենք մեր հաջորդ եթերաժամին։